Այսօր խոսելու ենք նպատակի մասին եւ հատկապես եկեղեցասիրած եղբարարության նպատակի մասին։ Անցած անգամ մենք կարգ ու կանոնից խոսեցինք, ասում եմ երբեմն լավ է, որ մենք միշտ հիշենք այս բանը, որ մենք նպատակից չշեղվենք, հա, երբեմն մենք դժվարությունների մեջ, խնդիրների մեջ ենք հայտնվում մեր կյանքում, որովհետեւ նպատակից շեղվում ենք շատ հաճախ։ Եթե մարդ ունի նպատակ, ինքը իր միջոցները, իր կարողությունը, իր ուժը, իր առողջությունը ամեն բան ծախսում է կոնկրետ նպատակին հասնելու համար, չէ՞։ Որպես մարդ, նաև որպես եկեղեցասիրած եղբարակցություն, որպես այսպիսին ընտանիք, հա, եկեղեցին սիրողների միություն, եղբարակցությունն էլ կոնկրետ նպատակ ունի այս աշխարհի մեջ, այս երկրի մեջ, եւ ինքը ձգտում է, որ այդ նպատակին հասնի։ Այսօր մենք կարդանք այդ նպատակների մասին եւ կետ առ կետ միասին կփորձենք խոսել, քննարկել այս բանի մասին։ Գիտեք, առաքյալների ժամանակ միշտ էլ եկեղեցու մեջ, երբ որ Աստված եկեղեցին հիմնադրեց, եկեղեցին միշտ երկու, այսպես վևերների մեջտեղում միշտ պայքարի մեջ է եղել։ Առաջինը սա արտաքին աշխարհն է եղել, սիրելիներ, որպես եկեղեցի միշտ աշխարհի հետ պատերազմի մեջ են եղել։ Սատանայի հետ պատերազմի մեջ, մեղքի հետ պատերազմի մեջ է եկեղեցին եղել, այսինքն անաստվածների, անհավատների դեմ, հա, միշտ այս հալածանքներ եղել են։ Նաև եղել է ներսի հետ պայքար, ներսում եղող թշնամիների դեմ, ներսում եղող մարմնավոր քրիստոնյաների դեմ, ներսում եղող այն հավատացյալների, ովքեր ընկել են հավատքի կյանքից եւ սկսել են լուրջ հավատքի դեմ պատերազմել, հա, եւ կարծես թե այս երկու բևեռների մեջ ճշմարիտ քրիստոնյան պետքա կարողանա կանգուն մնալ, հաստատ մնալ, չընկճվի եւ փորձի Հիսուսին նայելով գնա առաջ։ Որ նոր էի դարձի եկել, այնքան քաղցր, այնքան քնքուշ էր այդ բանը, ինձ թվում էր, որ Քրիստոսի մեջ, սենց Քրիստոսի մեջ, եկեղեցու մեջ սենց լիակատար, լիարժեք ինչ-որ սենց խանդավառություն, ուրախություն է։ Ու հիշում եմ այդ սկզբի ամիսները, որ նորադարձ էի, որ բոլորը սենց ուշադրություն էին դարձնում, ուր գնում էի, ժպտում էին, ասում են, հա, այս են նոր դարձ եկած եղբայրն, սենց ամեն ինչ կարծես թե հանգիստ լավ էր։ Բայց մեկ է քիչ-քիչ տեսնում էի ինչ-որ խնդիր այս մարդու հետ, այս մարդիկ էին իրար հետ խնդիր առաջացնում, այն մեկ ու սրտիս այնքան դարդ էր, ասում է, ինչի ասեց։ Եվ երբ որ խոսում է եղբայրներից մեկի հետ, ասես, նայ, միշտ այս խնդիրները եղել է, որովհետև սատանան քնած չի, եւ ասում է, ինքը որպես մռնչացող առյուծ ինչ է անում, մեր կողքերը պատածվում է, որ մեզ կուրտ է։ Ուրեմն այս խնդիրները միշտ լինելու են, սիրելիներ, եկեղեցու մեջ, եկեղեցուց դուրս խնդիրներ, փորձություններ միշտ լինելու են, հիշեք։ Բայց շատ կարևոր է իմ վերաբերմունքը, իմ դիրքը այդ փորձության հանդեպ։ Ես ինչպես պետք է արձագանքեմ, ես ոնց պետք է անեմ։ Տարիներ առաջ էր, մեկը այդպես լուրջ հավատքի կյանքից ընկել էր, այցելեցի, ասում եմ, ինչի ես թողել հավատքը, էլի ուր ես հասել, ուր ես գնացել, ինչի ես թողնում քո եկեղեցին գնում։ Ասեց, մեկի անունը տվեց, ասեց, այնքան լավ է երգում, իրա երգերը այնքան եմ սիրում։ Ասի, քույրիկ ջան, սատանան քեզ բռնեցրել է, այդ երգերի միջոցով քեզ քիչ-քիչ քաշում տանում է, կործանում։ Ասի, որն է լավ, երգերը հաճելի է, լավ է այդ երգերը լսես, թե Աստծո ձայնը լսես։ Բա Աստծո խոսքը քիչ ես լսում, երբ որ Աստված հանդիմանում է, ասում է, այս իմ մեղքը, չէ, ասում է, անենց Անուշ է այդ երգը, նենց լավ է, ես սիրում եմ այդ երգը։ Ու երգի համար մարդը թողեց իր հավատքը, գնա քո ճամփով։ Եվ ամեն մեկից չարը կարա, ինչ որ մի բան բերի, կպցնի մեզ դրան եւ ասի, այսի լավ է, այսի որ չունենաս եւ այլն, բայց մենք հիշենք, ինչ էլ լինի, ես նայեմ, տեսնեմ, Աստծո խոսքին սա հակառակ է, թե չէ, Աստծո կամքն է այս բանը, թե չէ, մենակ կլինեք, հիշում եք, ավակ եղբայրները բազմիցս այստեղից խարոզում են, ոնց ասել են, որ մենակ էլ լինես վաղը, Հիսուսի կողքը կանգնի, բազմություններ կկանգնենք, ասեն, ճիշտ է էսա, էնա, էնա, դու գիտես ճշմարտությունը, Հիսուսն է, մնա իրա կողքը հաստատված։ Ամեն։ Ուրեմն, թող Տերը մեզ զորացնի, որ մենք
ոչ թե իրար նայենք, այլ նայենք Հիսուսին, մեր հավատքի առաջնորդին, եւ իրար նայելուց էլ, եթե տեսնենք մեկս մի բան այն չի անում, Քրիստոսի սիրով մոտենանք, ասենք, քուր ջան, ախպեր ջան, աշխիս ուրիշ տեղ ես գնում, այս դիրքդ, այս ասածդ, այս արածդ, ոնց որ թե այդքան էլ ճիշտ բան չի, Աստծո խոսքի համեմատ բան չի, շտկվի, փոխվի, դարձի արի, ապաշխարի. Ուրեմն մարդիկ Աստծոց խռովում են, փոխանակ ապաշխարեն, խռովում գնում են, մարդիկ փոխանակ զղջան, փոխանակ խոնարհվեն, իրանց անձերը խաչին հանեն, այլ անձերի ձայնը լսելով, անձերին մեծարելով, այդ անձն էլ տանում է շատ անգամ կործանման։ Մի թագավոր է լինում աշխարհում, այս թագավորից շատ-շատ են վախենում, ու այս թագավորը երբ որ գնում է որսի, նետը գիտեք, չէ ինչ ասես, նետը ձգում ու կրակում է, նետը աղեղով, անընդհատ կրակում է, որ ուղղությամբ ասես կրակում է, սրա ծառաները գնում են, այդ նետը որտեղ որ սենց դիպչում է, գնում են այդ նետի կողքը, սենց կլոր շրջան են գծում, ասում են թագավորն ապրածկենա, քո նման նետածիկ չկա, ընես դիպուկ, որտեղ կրակում ես, հենց գնում այդ կենտրոնին ա գտնում, հիմա մարդիկ կան կյանքում նպատակ չունեն, ոնց ասես քամին ուր ասես քշում է, այդ ուղությամբ գնում են, իրանց թե դրամական միջոցը, թե առողջությունը, ամեն ինչը ծախսում են սխալ տեղեր, մարդիկ էլ կան ոգևորվում են, ինչ-որ նպատակներ առաջանում այդ պահին, սկսում են այդ բաները անել, մեկ է ոգևորությունը անցնում են, նպատակն էլ անցավ, վերացավ. Մարդիկ էլ կան իրանց կյանքի մեջ ունեն հստակ նպատակ, եւ դու մի օր սոված կլինես, մի օր հարուստ կլինես, աղքատ թե ինչ, դու ունես կոնկրետ նշանակետ, եւ որտեղ էլ որ դու լինես, երբ որ դու նայես քո նշանակետին, դու կգնաս դեպի այդ նշանակետը, դժվարությունները հաղթահարելով։ Մեր եկեղեցու մեջ մի շատ լավ սովորություն կա ամուսնության ժամանակ, որ ծեսա կատարվում, մենք շատ անգամ չգիտենք, ասում ենք լավ խիս է, հենց ինչի այնպես չէ, բայց մի օր մեր եկեղեցու սրբազանից մեկը շատ սքանչելի բացատրեց, այնքան գեղեցիկ էր այդ ծեսը, որ ասում ենք ոչ չենք հասկանում այս բանը, ասում է որ նայ հարսու փեսային բերում են, հիշում եք որ մտնում են եկեղեցի, ինչ են անում, հարսու փեսային կանգնացնում է դեմքով իրար, չէ, գլուխները խոնարհեցնում է, խաչքավորն էլ խաչը պահում է, չէ, ասում է խորհուրդը սա է, որ ասում է նայեք բալիկներս, դուք իրար հանդիպեցիք, իրար նայեցիք, ձեր կյանքի սկիզբը ոնց որ թե սկսվում է իրար նայելով, չէ, բայց ամուսնությունից հետո ձեր երկուսի հայացքը պետքա ուղված լինի ուր, շրջում է դեպի ուր, խորանին, ասում է դուք երկուսդ պետքա միշտ նայեք Քրիստոսին, որ եթե դու այն ծայրն էլ լինես, այն ծայրն էլ, երբ որ դուք նայում եք նույն կետին Հիսուսին, որտեղ էլ լինեք, դուք կմոտենաք միշտ Հիսուսով, կմոտենաք իրար։ Ուրեմն մեր կյանքի մեջ նպատակ ունենալը, նշանակետ ունենալը շատ կարևոր է, սիրելիներ։ Մի օր մեծահասակ մեկին հարցրեցին, ասացին, տատի ջան, պապի ջան, որն է կյանքի իմաստը, նպատակը, ասես Բալա ջան, կեր խմի քեֆարը, շատ իմանամ որն է։ Բալա, այդքան տարի ապրում ես, դու չգիտես, աննպատակ ես ապրել, նպատակով ես ապրել, վերջը մուրազ ունես, չունես, կոպիտ ասաց, հա, ասես իշոր տարօրինակ բան էր։ Ինչևից է, ես այսօր ուզում եմ կարդալ, դարձյալ մեր եկեղեցասիրած եղբարակցյան, հայ առաքելական եկեղեցու, եկեղեցասիրած եղբարակցության նպատակն է, որն է եղբարակցության նպատակը, սիրելիներ։ Մենք այստեղ աննպատակ չենք հավաքվում, մենք չենք հավաքվում, որ աթոռների վրա ազատ տեղ չլինի, չենք հավաքվում այստեղ, որ գանք, մեկս մեկից գոհացնենք, գնանք, մենք հիշենք, առաջին նպատակը Հիսուսի ներկայության մեջ գալով տիրոջը փառավորելը, մեծարելը, Աստծո հետ հանդիպումը պետքա լինի, մենք գալիս ենք ժամադրության մեր տիրոջ հետ, գնանք առաջ, առաջին, սատարել ավետարանի լույսի տարածմանը անմահ հոգիների արթնության և փրկության համար, սատարել, սատարել նշանակում է ինչ, աջակցել, օգնել, հա, ուրեմ եղբարակցյան առաջին նպատակը ավետարանի լույսի տարածումն է, ում, անմա հոգիների արթնության և փրկության համար, սիրելի քույրեր եղբայրներ, շատ կարևոր բարի լուր այստեղ նստածներիս համար, ամեն մեկիս դերը անմա հոգիների հետ կարևոր է, էսի չի ասում,
Մենակ ինձ չի ասում եղվարակցյան ավակին կամ ինչ քարոզիչ եղբորը։ Այս նպատակի մեջ բոլորս ենք մտնում, եթե մենք ունենք այս նպատակը։ Ասում եմ, մեր դերը, այստեղ նստածներից դերը, ավետարանի անմար լույսի տարածումը պիտի լինի։ Ոչ թե բամբասան, ոչ թե կռիվ, ոչ թե հայություն, ոչ թե նախանշ, չգիտեմ ինչ, մեր գերագույն նպատակներից մեկը, որպես քրիստոնյա, այս աշխարհի մեջ նամանավանդ եկեղեցասիրած եղբարակության անդամ, պետք է լինի սա, որ մենք ճանաչենք ավետարանի լույսը տարածել անմահ հոգիներին։ Ոնց? Ամենաառաջինը մեր ապրած կյանքով ու մեր խոսքով։ Տատիկ ես դու, պապիկ ես դու, հարսիկ ես դու, փեսա ես դու, ով ես, ինչ ես, շատ կարևոր է քո միջավայրի մեջ, քո տարածքի մեջ Հիսուսի լույսը տարածող լինես։ Քո խոսքով, քո գործով, քո ապրելաձևով, սիրելիներ, ու սա մեր յուրաքանչյուրի պարտքնը, սա մեր նպատակների մեջ է մտնում։ Եթե ես այս բանը չեմ անում, իմացի, որ ես, դու շեղված ենք նպատակից։ Մենք ուղղակի օրը անցկացնում ենք։ Աստված ինձ առիթ է տալիս, ես մարդուն վկայեմ, առիթ է տալիս, ես մարդու համար մի բարի բան անեմ, ես չեմ անում, ես չեմ վկայում, այդ օրը, այդ ժամը կորցրեցի։ Մի քարոզիչ գնում է թեյարան, թեյ խմելու, և մոտենում է մատուցող մի հատ երիտասարդ, մոտենում է, ասում է, ինչ է կամենում, ասում է, թեյ եմ ուզում, եթե կարելի է թեյ բերեք, և մինչև թեյը կբերի, Աստված ոնց որ այս մարդու սրտի մեջ ասում է, այդ մատուցողին վկայի, հենց հիմա, որ բերի թեյը, վկայի իմ մասին։ Ասում է, լավ, դե ամեն օր գալիս եմ թեյ խմելու, կգամ, էլի էլի կասեմ, չէ, ոնց որ ընդիմանը Աստծո ձայնին։ Թեյը խմում, վերջացնում է, հելնում է այդ գումարը, դնում է սեղանին, հելնում, շարունակում է ճանապարհը։ Այնքան է Սուրբ Հոգին հանդիմանում, էսի չի կարում էլ, ասում է, լավ, գնում եմ Տեր Աստված, շրջվում գնում է, ինչ, տեսնի այդ թեյարանի դիմաց ոստիկանության մեքենաները, շտապ օգնությունը կանգնած։ Մոտենում է այդ մենեջերին, ասում է, կներեք, նոր որ ինձ սպասարկեց, ուր հետ երիտասարդը, ասես, ճիշտ ասած, հենց նոր ինքնասպան եղավ։ Մենք շատ քիչ բան գիտենք մեր կյանքում, բայց եթե Աստված մեզ հստակ բան է ասում, մենք ոչ աշնա ենք, ոչ ձավ, գիտենք Տերն է ասել, մենք պատրաստ լինենք վկայենք այս մարդում։ Պետք չէ ճոր, ճող ճառեր ասել, չգիտեմ ինչեր, ես չգիտեմ, պարզապես պետք է Հիսուսի մասին վկայվել այդ մարդում։ Հիսուսի մասին, ուրիշ ոչ մեկի։ Ուրեմն առաջին նպատակը սատարել ավետարանի լույսի տարածմանը անմահ հոգիների արթնության և փրկության համար։ Երկրորդ, մոլորված և խորթացած մարդկանց Քրիստոսին առաջնորդել։ Ստեղ ի՞նչ է հետարքիր, ժամ չի գրած, առավոտվա 6-ից մինչև երեկոյան 9-ը։ Այս սատարելը ավետարանի լույսը մեր էությունը պետք է լինի։ Գիտեք որն է, գիշերվա 1000-ն էլ կարա լինի, առավոտ շուտ էլ կարա լինի, ես շատ իմանամ, երբ որ դու այս բանի մեջ ես, օգկդ մարդ հայեք է, Աստված է քեզ ասե արա, դու արա, ժամին մին ես, արդեն ուշա, լավ գնացինք տուն։ Մարդը կարիք ունի քո հետ խոսումա, որ չհարցնի, չխոսա, բան չանի, վատ կլինի, այդ իրա վերջի հնարավորությունն է։ Լսի իրան, ամեն բան ու գործը թող, լսի, հլտես, ինչ է, աղա, կյանքի ու մահվան հարց է այս մարդը։ Բայց մյուս կողմնել չմոռանանք նաև կարգ ու կանոնը։ Ես չեմ ասում, որ այդ ձև պետքա ընտանիքը թողես, ամեն ինչը թողես, հա, ու ամբողջ օրը ես հլը տեսնեմ ինչ եմ անում, սենց չի, Աստծո հոգու ձայնին լսելով, սիրելիներ, Սուրբ Հոգուն հնազանդվելով մեր վկայությունը պետքա լինի։ Երկրորդը, մոլորված, խորթացած մարդկանց Քրիստոսին առաջնորդել։ Մեզ երբեմն հարց է տալ, այս աղանդավորների դեմ ո՞նց ենք, ո՞նց կարելի է պայքարել, ամենաուժեղ ձևը ո՞րն է։ Մեկը ասեց, ախպեր, բռնենք սաղին հերթով ծեծեք։ Ասում են, որ ծեծեքը տես, այդ մարդը կմտածի ինքը ճիշտ է, որ ինձ ծեծում են, ուրեմն ես ճիշտ եմ, կոգեորվի, կշարունակի նույն բանը, ծեծելով չի։ Մի հատ շատ լավ ձև կա աղանդավորների դեմ պայքարի, սիրելի քույրեր եւ ծնողներ, երբ որ ես իմ կողքի մարդուն ճշմարտությունը ասեմ, Քրիստոսի բարի լուրը տարածեմ, արդեն այդ աղանդավորը, որ գա իմ կողքի մարդուն ուզենա մոլորեստի, չի կարա, որովհետև ինքը ճշմարտությունը գիտի։ Պտի մերժի իրան, ասի դու ով ես, դու հլընդհակառակ ես մարդը, իրան ասի դու մոլորված ես,
դու դարձյալի ոչ թե ես։ Տեսեք, ուրեմ պայքարի ձևը լույսի տարածումը պտի լինի։ Աղանդավորների դեմ պայքարի ձևը։ Մոլորված, խորթացած մարդկանց Քրիստոսին բերել։ Չգիտեմ, ձեր կյանքում եղել ա հեչ մարդիկ հանդիպել եք, որ մարդը շեղված լինի առաքելական եկեղեցու, շեղված լինի ճշմարիտ հավատքից, դուք իրան վկայեք, պատմեք և իրան բերեք ճշմարիտ հավատքի։ Աստծո ողորմությամբ այդպիսի բաներ եղել են։ Բայց շատ կարևոր է հետևյալը, որ մենք այս մարդուն հավատքի բերելու համար դարձյալ մենք Քրիստոսին վկայենք, որ այս մարդը վերադառնա Աստծուն, Հիսուսին ճանաչելով սկսի սիրել իր եկեղեցին։ Ես հիշում եմ, որ նոր էի դարձյալ եկել և ինձ պատմեցին Հիսուս Քրիստոսի մասին, Աստծո մասին, երբ որ ես անկեղծ հավատացի Տեր Աստծուն, նոր այդ հավատքիս միջոցով ինձ պատմեցին, եկեղեցին ինչ ա, պատարակի ինչ ա եւ այլն, եւ սկսեցի սիրել ես իմ եկեղեցին։ Ասել եմ, ասեցի ոնց, այսքան տարի ես ինչ կուրորեն ենք ապրել, տգետավարի ենք ապրել, որ չեմ իմացել իմ եկեղեցին սենց գանձեր ունի, այսպիսի բան ունի, եւ սկսեցի արդեն գիտակցաբար սիրել։ Ուրեմն կարևոր է, որ այս մոլորված, խորթացած մարդկանց վերադարձնենք եկեղեցու ծոցը, վերադարձնենք մայր եկեղեցի, ասենք, որ դու առանց Աստծո, առանց եկեղեցու կարաս կործանվես, սխալ ճանապարհների մեջ հայտնվես։ Երրորդ, զգուշացնել հավատավոր ժողովրդին հերձվածող և մոլար դավանանքներից։ Մեզ հարց են տալի, չի լինի ավետարանը, տունը նստեմ կարդամ իմ համար։ Կլինի, նստի կարդա։ Բայց երբ որ Աստված եկեղեցում բաներ է ասում, դու քո տունը նստած ես լինելու, չես իմանալու։ Երբ որ մենք մեկտեղ ենք հավաքվում Քրիստոսի անունով, այս տեղերի մեջ ժամանակ է գալիս, չէ՞, հիշում եք, տարբեր տեսակի ալիքներ անցան, չէ՞, մեր գլխով։ Առաջի ալիքը հիշում եք, վայ, 666-ա, սատանի թիվա, քարտը վերցնենք, չվերցնենք, ինչ արեցին, ուր են այսօր այդ մարդիկ։ Մարդը գնում է, լսում է մեկին, ում չի ճանաչում։ Այդ մարդու խոսքը ավելի ընդունում, քան այն մարդու, որ տարիներով ինքը գալիս է քարոզի, գնում է եկեղեցի, քահանան կանոնում իրան ճիշտ ասում է, գալիս են աղոթքի իրան ճիշտ ասում են, ինքը կասկածի տակ է վերցնում, ասում է, չէ, մարդը ոնց որ ճիշտ էր ասում։ Ոնց հասկանա։ Եթե դու գնում ես, վստահում ես, քո հոգևոր առաջնորդն է, չէ՞, մենք հանձնվել ենք, Քրիստոսը իր միջոցով մեզ տերություն է անում, մենք լսենք, խոնարհվենք, ընդունենք այդ բանը։ Տարբեր տեսակի դավանանքներ, վարդապետություններ, գիտեք, մարդիկ կան 3-4 անգամ մկրտվել են։ Ո՞նց հասկանանք էսի, ի՞նչ ա, ալիք ա, գիտես, դու որ երեխա ես եղել, բան չես հասկացել, դու հիմա որ մեծ ես հավատում ես, այս ժամանակ նոր արժե դու մի հատ էլ մկրտվես։ Ու այդ մեծ տարիքով մեկին հարցնում են, որ մեծ ես, մեծ տարիքում ես մկրտվել, բա, հլը մի հատ պատմի տենամ, ի՞նչ ա մկրտությունը, ջրում լողանալա, ոչ, մկրտությունը խորհուրդ ա, վերստին ծնունդ ա սիրելիներ։ Եվ բոլորս լավ գիտենք, չէ, ինչի համար ենք երեխեքին մկրտում, հիշում եք մեր ավակ եղբոր Քարոզը, ինչի հիման վրա ենք մկրտում, հարց եմ տալիս, տեսնեմ հիշում եք, թե չէ։ Չէ, չէ, ինչը հիմք ընդունելով ենք մենք գնում այդքան, ով ասեց խոստում, ապրես, խոստում ուներ, ոնց որ Աբրահամը խոստում ուներ, ասեց խոստումը քոնն ա ու քո սերնդինը, սերնդի մեջ փոքր տարիքից Աբրահամը քանի տարեկանից էր, քանի օրեկանից էր ընթրպատում, 8 օրեկանից, ուրեմն խոստման հիման վրա, մենք խոստում ունենք, մերնա ու մեր սերնդինը սիրելիներ, դրա համար մենք հավատքով տանում ենք այստեղա, որ ծնողի հավատքով ա, կնքահոր հավատքով ա, չգիտեմ ինչ տանում, և այդ մարդուն, այդ երեխային հանձնում ենք տիրոջ ձեռքերի մեջ։ Ուրեմն սիրելիներ, ամեն տեսակի մոլար դավանանքներ, ուրեմն դավանանքի մեջ գրած է իմի մկրտություն ապաշխարություն, մեկ մկրտություն, վերջ, երկու մկրտություն չկա։ Ուրեմն երբ որ մեկը ձեզ համոզում է, որ գնաս նորից մկրտվես, զգուշացի, այդ հենց այդ օտար և մոլար դավանությունն է, որ ուզում են քո ուղեղի մեջ մտցնեն և քեզ հեղաշրջեն։
Բայց մեր մայր եկեղեցու հավատո հանդանակը տիեզերական եկեղեցու հավատո հանդանակի մեջ եւ որը վերցրված է Սուրբ գրքից եւ դարձյալ Սուրբ գրքում գրված է մեկ մկրտություն։ Վերջ, մկրտությունը մեկն է սիրելիներ։ Չորրորդ կետը՝ վար պահել Աստվածաշնչյան կենդանի падգամը հայ ժողովրդի հոգում։ Վար պահել, ուրեմն եկեղեցասիրած եղբարակցության անդամը սա էլ պետք է իմանա, նպատակներից մեկը սա է նաև։ Վար պահել Աստվածաշնչյան կենդանի падգամը հայ ժողովրդի հոգում։ Մեր եկեղեցին, մեր մայր եկեղեցին հայ առաքելական եկեղեցին է, սիրելիներ։ Եվ այդ եկեղեցու դավանամքը, վարդապետությունը մերն է։ Եվ մենք պետք է մեր ազգի մեջ ժամանակները կփոխվեն։ Տեսեք, այսօր չգիտես ինչի մոդա է դարձել, մարդը ոնց է ամուսնանում։ Ուզեցի, հավանեցի, փախնում գնում են, սկսում են իրար հետ ապրել, հետո այդ իրանց արածը ուզում են վավերացնել, նոր գնանք եկեղեցի, նոր գնանք զաս։ Մի րոպե, տեղերը չփոխեն։ Աստված կարգ ա դրել, օրենք ա դրել, պատվեր ա տվել, դու որպես այս երկրի քաղաքացի օրենք կա, չէ՞, ամուսնության։ Այսինքն ես ինչ ցանկանում եմ, այդ անում եմ, հետո սկսում եմ օրենքով, չգիտեմ ինչով, իմ սխալները կոչել։ Ո՞նց կարա սենց լինի։ Ես ինչ ուզում անում եմ, հետո Աստուն հարցնում եմ, արածս մեղք էր, թե չէ, Տեր Աստված։ Իա, ես դու մեղքը գործում ես, հետո նոր գնում հարցնում ես, արածը մեղք ա, թե չէ։ Տեսեք, ամեն տեսակի ժողովրդի մեջ տարբեր տեսակի ժամանակներ ա գալու, որ ասելու են, հա ինչ պարտադիր ա եկեղեցով ամուսնանալ, հա ինչ պարտադիր ա զաղս գնալ, հավանել եք իրար, ինչ գիտեք, ոնց գիտեք արեք, օհո, որտեղ ա սենց բան գրած։ Եթե այսօր ես ինչ գիտեմ պետք ա անեմ, սա լուրջ մարտահրավեր ա Ավետարանի падգամի դեմ, ընտանիք սարքող Աստված ա, ասում ա միացնում ա Աստված եւ ձեզ ոչ մեկ թող չբաժանի։ Մենք ում հետ ուզում ենք, երբ ուզում ենք, ոնց ուզում ենք, ոնց է հասկանալ։ Ուրեմն մենք շատ զգուշ եւ կարեւոր բան ունենք մեր կյանքի մեջ միշտ հիշելու, անելու։ Ուրեմն եղբարակցության մեջ մեր նպատակներից մեկը սա է՝ վառ պահել Աստվածաշնչյան կենդանի падգամը։ Ինչ ժամանակներ էլ գա, եթե մեկը կհայտնվի, ասում ա երկնքից անգամ հրեշտակ է լիշնի, ուրիշ բան խարոզի, ավետարանի, ասում ա նզովյալ լինի։ Սուրբ գիրքը ճշմարտությամբ ամեն ժամանակ մենք պետք է ապրենք, սիրելիներ, տարածի ու փոխանցենք մեր սերնդին, ու փոխանցենք մեր ազգի մեջ ապրող ժողովրդին, սիրելիներ։ Ուրեմն հաջորդը, վկայել խաչյալ եւ հարուցյալ Տեր Հիսուս Քրիստոսին։ Վկայել խաչյալ եւ հարուցյալ Տեր Հիսուս Քրիստոսին։ Մարդիկ կան, գիտեք, չզարմանան, հավատում են Հիսուսին, բայց ոչ խաչված, ոչ խաչյալ, խաչյալ։ Մարդիկ կան, իրանց հավատը Հիսուսին մինչև մահնա, նրանից ենքոմ չեն հավատում։ Օրինակ, ինչ ասում ես, ասում այո, մեռնեմ Աստծո զորության, այո, հավատում եմ Հիսուսին, բա ո՞նց, ճիշտ ես ասում եւ այլն, ասում ես, եղբայր, իսկ հավատում ես, որ Հիսուսը մեռելներից հարություն առը։ Չէ, ասում ա, ո՞նց կարա դենց լինի։ Ուրեմն քո հավատը փուճա ու նայնա եւ սխալ։ Մի օր մեկին ասեցի, կներես, հարության տոն ոչի նշանակում ձու կռվածներ։ Ասեցի, երբևիցե ասել ես Քրիստոս Հալյաֆի մեռելոց, հա, ասում եմ։ Իսկ ասի, լսել ես այդ խո բերանը ինչ ասում։ Քրիստոսը մեռելներից հարություն առը։ Հեշ մտածել ես, որ Հիսուսը ոնց կարա մեռելը հարություն առնի։ Այո, Հիսուսը հարություն առը։ Եվ որն այսօր ինքը կենդանի է եւ խարում է, այն մարդիկ, ովքեր իրան հավատան, իրանց էլ հարություն տա մեռելներից։ Ուրեմն տեսեք, եթե ես Հիսուսին հավատում եմ, բայց չեմ հավատում, որ մահից հետո կյանք կա, քո հավատը հարության հավատ չի, փուչ հավատը։ Ինչ ուզում ես արա այս երկրի վրա, փուչ ա քո հավատը։ Եթե դու չես հավատում, որ Աստված, այո, խաչվեց, թաղվեց, մահացավ ու մեռելներից հարություն առավ, առաքյալն էլ այս նույն բանը ասում։ Ասում ա, ուրեմն մենք աշխարհի ամենահետամնաց բաներն ենք, մեր ասածներ անիմաստ բաներ ա լինում, եթե Հիսուսը մեռելներից հարություն չի առնում։ Ուրեմն շատ կարևոր ա,
որպես եղբարակցության անդամներ, մեր նպատակը լինի վկայել, խաչյալ և հարուցյալ Տեր Հիսուս Քրիստոսին։ Այսինքն մեր հավատը հարուցյալ հավատ դիլինի, սիրելիներ։ Հաջորդը, հրճակել Քրիստոսի քավչարար արյան փրկությունը։ Փրկությունը ձրի շնորհ է, որ Աստված տվել է, և ես չեմ կարա մի գործ անեմ, որ դրան արժանանամ փրկությանը։ Աստված ձրի է տվել, որը ընդունվում է հավատքով, սիրելիներ, հավատով։ Եվ անպայման փրկություն չկա առանց արյուն թափելու։ Քրիստոսը խաչի վրա արյուն թափեց, և այդ արյունով մենք գնված ենք, այդ արյունով մենք լվացվում, սրբվում, մաքրվում ենք, և այդ արյունով է, որ մեր համար քավություն և թողություն է լինում, սիրելիներ։ Ուրեմն, սա էլ շատ կարևոր բանը, որ մենք միշտ հիշենք, որ բարի գործերով չի լինելու, ամպագորգոր, չգիտեմ, խոսքերով չի, ծանոթով չի, ինչով չի փրկությունը, սա հավատքով է։ Հաջորդ, բացատրել և տարածել առաքելական սուրբ եկեղեցի նրա սրբալույս հավատը։ Առիթներ էր լինում, որպես քրիստոնյաներ շատ հարամվանուն, այսպես ասած, եկեղեցիների հետ շփվեինք, և երբ որ մարդկանց հետ շփվում էինք, այդ տեսակ քրիստոնյաներ կային, ասում են, իմանալով, որ մենք առաքելական եկեղեցուց ենք, ասում են, ճիշտ է, որ դուք զոհ եք անում, ոչխար եք զոհում, անասուն եք զոհում։ Ասացի, եղբայր, ով է քեզ այդպես բանալ, ուրեմն մարդկանց մինչև հիմա 2016 թվական չակերտավոր քարոզիչներ քարոզում ասում են, որ առաքելական եկեղեցին զոհ է անում։ Ասում եմ, այդպես բան չկա, մատաղը, փրկությունը դուք խառնել եք իրար, ու երբ որ բացատրում ենք, ասում ենք, ինչ է մատաղը կամ փրկությունը, ինչ է առաքելական եկեղեցին, ոնց է ասում, ասում եմ, ճիշտ ասած, մենք առաջի անգամ լսեցինք, որ սենց այս ձևի տեսանկյուն, ասեցի, դե ուշադիր լսի, որտեղ որ քեզ սրանից հետո կասեն, որ առաքելական եկեղեցու զավակները սենց են, ասա, չէ, ես մեկի հետ խոսում եմ, ասում եմ, այդպես չի եկեղեցին։ Ուրեմն մենք որպես եկեղեցու զավակներ պետք է մեր կողքի մարդկանց մեր եկեղեցին ճիշտ ներկայացնենք, սիրելիներ, մեր գանձը, մեր հարստությունը։ Այսօր ներսից, դրսից ուզում են այդ գանձը քանդած լինեն, չեն կարող։ Լուսավորչի բարեխոսությունն է, առաքյալների, ես չգիտեմ ում, Աստված պահում այդ սրբերի թափված արյունով, ու հլը նայեք, այսքան աղանդավոր ծպտում է Հայաստանում, ծպտում է, բայց հլ այս առաքելական եկեղեցու անուն ինչ հեղինակություն է, որ ասում ես հայ առաքելական եկեղեցի թնդում է։ Չգիտեմ ինչ են անում, ինչ չեն անում, բայց մենք այդ եկեղեցու զավակներն ենք, սիրելիներ։ Եվ մենք պետքա սրբության պահենք, և մենք պետքա որպես այդ եկեղեցու զավակներ, գիտեք ինչ, ոնց որ դու մի ընտանիքում ծնված մարդ ես, գնում ես մեկի տուն հյուր, ու պատկերացրու դու այդ տան մեջ քեզ անշնորհ պահես, ասի հլը նայ, սրանց տնից ինչ վատ անձնավորություն է դուրս եկել։ Նույնը մենք ենք, եթե մենք հավասարակշիռ քրիստոնյաներ լինենք, որ սաղ մեզ նայն ասեն, հլը նայ, տարբերվում առաքելական եկեղեցու զավակը, չգիտեմ, ես եկեղեցու է եկեղեցու հավատացյալները, ոնց են տարբերվում, ուր գնում ենք մեզ ըտենց էին ասում, ասում են, բայց դուք մի քիչ ուրիշ եք, գիտեք, մենք ոչ թե փառավորվում ենք, ասում ենք, փառք մեզ, ինչ լավա բան, չէ, բայց ինչ կա, ճշմարտություն էլ էդի, մենք ընդունում ենք, որ ըտենց է, հավատացեք, տեղեր ենք գնում, հատուկ մեր անունը չէին տալի, որ չիմանան, որ մենք առաքելական եկեղեցուց ենք, տեղեր էին գնում, հատուկ սխալ էին մեր անունը ասում, որ էլի, բայց մենք հանդարտ խոնարհ սենց ասում փառք էինք տալիս, ի զարմանս իրենց, ոնց որ երրորդ օրը շատ կարևոր օր էր, Հիսուսը մեռելներից հարություն առավ, ենթադրենք 6 օր պետք է այդտեղ մնայինք, ինչ-որ մի տեղ, երրորդ օրվանից Աստված ինձ շնոր գտնել էր տալիս, սենց ես մարդիկ զարմանում են, ոնց կարա այդպես բան լինի, անող Աստված էր, սիրելին։ Կարևորը մենք ուզենանք սրբությամբ ապրենք, ճիշտ ապրենք, ուրեմն բացատրել և տարածել սուրբ եկեղեցին նրա սրբալույս հավատը։ Մեզանից յուրաքանչյուրի պարտքն է, մեր եկեղեցու մասին լավ իմանանք, ոչ թե մենակ ծեսը, այլ եկեղեցու էությունը որն է, ոնց է եկեղը, ինչի համար է այս բանը անում, ինչի համար է սենց անում, ոնց է կարգը, այսօր քույրիկների քույրիկից մեկի հետ էի խոսում, հետարքիր բան ասեց, ասեց հաղորդության ժամանակ քահանան, երբ որ հաղորդություն տվեց, հաղորդությունը ընկել է, ես
Մի անգամ իմ աչքի առաջ էլ այդպես եղավ, մեկը գնաց այդ տուն, որ տալիս էին, ուզում էր վերցնել, քահանան չթողեց, ասաց ձեր չտաս չի կարելի։ Քահանան իջավ խորանից, վերցրեց իր ձեռքով, դրեց իր բերանը, գերավ քահանան, բարձացավ վերև, իր նորը տվեց։ Սրբություն այսի, Հիսուսի մարմինն ու արյունը, կատակ բան չի, ես իշխանություն չունեմ, կպնեմ դրան։ Քահանան է տալիս ինձ, եկեղեցին է տալիս, Աստված է տալիս քահանայի ձեռքով, հաղորդ եմ լինում ես Հիսուս Քրիստոսի մարմնին ու արյանը սիրելին է։ Էդի սովորական հաց ու գինի չի, ոնց որ այսօր քարոզում են շատ չագերտավոր, չգիտեմ բան մարդիկ, որ հա ինչ ա եղել, հաց ու գինի ա, ոչ։ Սուրբ հաղորդությունը դրա համար եկեղեցին ինչ ասեց, խորուրդ, խորուրդ, գաղտնիքը, ես չգիտեմ որ պահին ա էդի դառնում միս ու արյուն, բայց հայրերը բազում մեկնություններ ունեն հաղորդության մասին, թե ինչի համար ա թողել հաց ու գինի, որ ոնց ա վերապոխվում և դառնում իմ մեջ մարմին և արյուն։ Ուրեմն շատ կարևոր ա, մենք ոնց որ մեր եկեղեցին ասում, մենք այդպես էլ ընդունենք, ուրեմն բացատրենք մեր եկեղեցին, տարածենք մեր եկեղեցու սրբալույս հավատը մեր շրջապատի մեջ, մեր ընտանիքների մեջ։ Ապրում ես, մեկ է հարևանդ գալիս ա, աման տանս վրա աշկ կա, վայ, քորանամ ես, կոֆե ենք խմել, ասեցին մարդը չի գատուն, չգիտեմ ինչ, հենց տեղ ապետ, որ դու որպես եկեղեցու զավակ ասես, հույրիկ ջան, աշկ կա, գնա եկեղեցի, արի ես էլ քեզ տանեմ, խնդրենք տեր հորը, թող գա տանդ մեջ տնորն եք անի, տարիներով տնորն եք չես արել, վայ է տենց բան կա, հա, էսի եղավ, որ դու ներկայացրեցիր եկեղեցին, դու չես անում, բայց դու ճշմարտությունը իմանալով ասա կողքինիդ, որ ինքը անի, ինքը օրհնվի, Աստծո վարձ կստանաս դու։ Վայ, աման կոֆեի բաժակնային ասեց, մարդը չի գա, բան, գիրքը բացի կարդա, ասա, ամեն գուշակություն, կախարդություն անողները տիրոջ առաջ պիղծ են, ով է քեզ ասել, որ կոֆեի բաժակով կարելի մարդու բախտ նայել։ Կոֆեի բաժակին ապավինելու փոխարեն ապավինի տիրոջ կենթանի խոսքին, որ ասում է հավատա ինձ ու կյանք կունենաս։ Մենք փոխանակ ճիշտ բաներին հավատանք, ընկելենք ամեն տեսակ փուչ բաների հետ։ Տեսեք, մենք պետքա սովորենք ներկայացնենք այս բանը։ Եվ վերջի կետը մեր եղբարակցության նպատակն է ուժերի ներածին չափով աջակցել մայր եկեղեցուն իր գործունեության զանազան ոլորտներում։ Մեր ուժերի ներածին չափով։ Ինչքան որ կարա եղբարակցությունը միշտ նպաստել ու նպաստում է ու պետքան նպաստի։ Ես չգիտեմ, կարող ա գնացել այդ պատարագի, մարդ ես, տեսնում ես քահանան մի բան էր ուզում անել, չգիտեմ, այն մի ծառայողը եւ այլն, ամոթ չի, գնա ասա, տերաշ ջան, օրհնեցեք տերաշ, ինչ որ բանով օգնեմ ձեզ, պետք ա։ Մեր եկեղեցին ա, մեր հոր տունն ա, մեր աղոթքի տունն ա, մենք հոգ տանենք։ Գալիս ենք էստեղ, չէ, աղոթքի են գալիս, լավ ա, տեսա մի բանը թեքա, ընգած ա, բան ա, ձեռիս հետ ուղեմ, անեմ, դնեմ, ես եմ գալի, չէ, մեր տան մեջ ոնց ա, ամեն մեկս մեր տներում ոնց ենք, հո չեք մենակ թափում, ձեր հետ էլ պետք հավաքես, չէ, մաքրես, ինչով տեսնում ես կարիքը կա, ձեռքցի օգնի։ Սա մեր ապրելակերպը պետք ա լինի, ոչ թե ինձ անընդհատ ասեն, էսի վերցրա, էսի տար, էնի արա։ Բաներ կա, որ մենք պետք ա այս բանը նկատող լինենք։ Ուրեմն, երբ որ ուզում ենք նկատենք, նկատում ենք, երբ որ չենք ուզում, ինչքան էլ մեր աչքի դեմ այդ բաները լինի, մենք չենք նկատի միևնույնը։ Ուրեմն, սիրելիներ, ամփոփելով, վերջացնենք ևս մեկ անգամ կարդամ, հայ առաքելական եկեղեցու, եկեղեցասիրած եղբարակության նպատակն է սատարել ավետարանի լույսի տարածմանը անմահ հոգիների արթնության և փրկության համար, մոլորված և խորթացած մարդկանց Քրիստոսին առաջնորդել, զգուշացնել հավատավոր ժողովրդին հերձվածող և մոլար դավանանքներից, վառ պահել Աստվածաշնչյան կենդանի պատգամը հայ ժողովրդի հոգում, վկայել խաչյալ և հարուցյալ Տեր Հիսուս Քրիստոսին, հրճակել Քրիստոսի քավճարար արյան փրկությունը, բացատրել և տարածել առաքելական սուրբ եկեղեցին նրա սրբալույս հավատը, ուժերի ներածին չափով աջակցել մայր եկեղեցուն իր գործունեության զանազան ոլորտներում, ամեն։ Ուրեմն, սիրելիներ, այսքան բանը լսելով մենք պետքա իմանանք, որ մենք ունենք կոնկրետ նպատակ, գնում ենք կոնկրետ ուղղությամբ, հա, նշանակետ ունենք,
Եվ որ ունենք նպատակ, մենք չենք շեղվի, սիրելիներ։ Միշտ նպատակին նայելով մենք ամեն օր քայլ-քայլ կարանք մոտենանք թե Աստծուն, թե Տիրոջը, եւ թե մեր ծառայության, մեր գործի մեջ կաղանանք, մեր երկրի մեջ, այս ժամանակների մեջ ճշմարիտ ահու լույս լինեն։ Ուրեմն Տերը թողորտի մեզ, զորացնի մեզ, սիրելիներ, որ մենք մեր նպատակից չշեղվենք։ Ամենակարևոր նպատակը Սուրբ Գիրքը, Աստծո խոսքը, Հիսուսը, որպես մեր հավատքի առաջնորդ եւ կատարող, միշտ նայենք Հիսուսին։ Մարդկանց նայենք, այդ մարդիկ պահ կգա կնգնեն, պահ կգա կհելնեն, կոգևորվենք եւ այլն, բայց մենք Հիսուսին նայենք, հավասարակշռված, կարգ ու կանոնով գնանք առաջ։ Տերը թողորտի մեզ իր անվան ու պարքի համար։ Ամեն։